Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն Սրբո, ամեն։ Բարի լույս ձեզ, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ։ Հիսուս հայրիկի օրդնյալ զավակներ, ինչպե՞ս եք այսօր։ Հույսով ամենքը տալ ողջ, առողջ եւ ուրախ եք։ Վստահ եմ, որ ամենքը տալ շնորհքներ ունիք, կարողություններ ունիք։ Ձեզ մեր ոմանք երկելու շնորհք ունին, ոմանք թաշնամուր նվակելու, գիտար նվակելու, կլարինետ կամ դուդուկ նվակելու եւ զանազան շնորհքներ, կարողություններ։ Ձեզ մեր ոմանք գողովակնտակ բասկետ խաղալու շնորհք ունին, կարողություն ունին, ոտնակնտակ ֆուտբոլ խաղալու կարողություն ունին, ոմանք հայկական բարբարերու, ոմանք թահույկներով սահելու ծույներուն վրա, ամեն մեկս տարբեր շնորհքներ ունինք։ Ոմանք գեղեցիկ ցայն ունին ձեզ մեր, կրնալալ, որ գիրակնորյայի երջախումբի մեջ են երկեք, կամ եկեղեցվո մեջ երկեք, կամ հայկական խումբերեն երկեք։ Աստված հայրիկ ամեն մեկուս շնորհք մտված է, կարողություն տված է։ Կարևորը, որ այդ բոլորը մեզի չբահենք, այլ կարողանանք ուրիշներուն ալ փոխանցել մեր շրջապատին մեջ, բարի կնել, լույսը լալ։ Ահա այսպիսի արագմը, պատմությունը պատմեց Հիսուս հայրիկ բոլորիս, ասավ. Երկնքի արքայությունը կնմանի հետևյալին. Օրմը մարդ մգար, որ ուրիշ երկիր մը պիտի ճամփորդեր։ Գանչեց իր երեք ծառաները եւ անոնց մե յուրաքանչյուրին կարողության համաձայն իր ստացվածքեն բաժին մտավ, որպեսի շահարգեն, ինվեստնեն, այսինքն այդ գումարին վրա գումարը եւս ավելցնեն։ Հետևաբար առաջինին տվավ 500 ոսկի, երկրորդին տվավ 200 ոսկի, իսկ երրորդին տվավ 100 ոսկի։ Եվ ասաց, որ մինչև ին վերադարձես, կացեք այս գումարը շահարգեցեք, դոգոսով ավելցուցեք, որպեսի երբ վերադառնամ, ինձ վերադարձնեք։ Առաջին ծառան, որ 500 ոսկի արածեր, երբ դերը մեկնեցավ, անմիջապես քնած եւ շահարգեց, եւ իսկապես ալ 500 ոսկին վրա 500 եւս ունեցավ, եղավ 1000։ Ան որ 200 ոսկի արածեր, անալ քնած շահարգեց, եւ 200 ոսկի ուներ, հիմա դարձավ 400 ոսկի։ Իսկ երրորդը, որ 100 ոսկի արածեր, փոխարակ երթալ շահարգելու, իրեն բահեց, առավ այդ տրամը, հողը փորեց, հողին մեջ ծածկեց եւ այդպես մնաց։ Ժամանակ մը վերջ իրենց դերը վերադարձավ եւ գանչեց իր երեք ծառաները, որբեսի յուրաքանչյուրը հաշիվ դա, թե ինչ կատարած էր։ Ան որ 500 ոսկի արած էր, եկավ իր դիրոճքով եւ ասավ. Դեր, դուն ինձի 500 ոսկի տվիր։ Ես այդ 500 ոսկին շահարգեցի, բազմապատկեցի, եւ ահա վասիկ 500 եւս շահեցա, ահա վասիկ քեզի 1000 ոսկի։ Դերը ուրախացավ, քնահատեց իր ծառան եւ ասավ. Աբրիս, բարի, հավատարիմ, աշխատասեր ծառա, քանի որ իմ տված այս փոքր գումարիս մեջ դու հավատարիմ գտնվեցար, ես քեզի մեծ պատասխանատու գործերու վրա պիտի նշանակեմ, որովհետև դու հավատարիմ ես։ Եկուր ուրախություն պատրաստածեմ, եկուր ուրախությանս մաս կասմե։ Երկրորդ ծառային կանչեց, որ 200 ոսկի տված էր որուն, եւ ասավ. Ինչ արիր, հաշիվ դուր ինձի։ Եվ 200 ոսկի ունեցող ծառան ասավ դիրոջ. Դեր, դուն ինձի 200 ոսկի տվիր, ես շահարգեցի, շատ ցուցի, եւ ահա վասիկ 200 եւս կդարձնեմ։ Հետեւաբար
արկեզի 400 ոսկի։ Դերը ուրախացավ, եւ այդ զարանալ քնահատեց, ասավ. Աբրիս, Փարի, հավադարիմ, աշխատասեր ծառա։ Քանի որ այս փոքրին մեջ դուն հավադարիմ գտնվեցար, ես քեզի ավելի բարձր ճաշտոն պիտի տամ, ավելի մեծ պատասխանատվության պիտի կանչեմ, ավելի շատ պիտի վստահեմ քեզի։ Երկրորդ տունալ ուրախությանս մասնակից եղիր։ Երբ որ երրորդ զարային կանչեց, եւ ասա որ հաշիվը դուր, զարանսավ դեր, ես գիտեի որ դուն խիստ մարդ ես, եւ գահավաքես ինչ որ չես սերմանած ու գհնցես ինչ որ չես ցանած։ Դու ինձի 100 ոսկի դվիր, ես այդ 100 ոսկին արի հողին դակ բահեցի։ Հետևաբար դու ինձի 100 դվիր, ավասի քեզի 100։ Երբ որ դերը լսեց այս խոսքը, մանավանդ որ ծարան իրեն ասավ դու խիստ մարդ ես, իրեն ասավ. Ձույլ ծարա, դու չար ես, դու ինձ խիստ կհամարես, ես քեզի վստահեցա 100 ոսկի, որ դու շահարգես, ավելցնես, դու փոխանակ շահելու, բահերես հողինդակ, որ ինչ հողինդակ պիտի շատնա դիգա։ Եվ քանի որ դու հավադարիմ չգտնվեցար իմ փոքր տվածիս, ուստի միշտ ծարաներուն ասավ, արեք ասոր ցերկեն 100 ոսկին եւ դվեք անոր, որ 1000 ունի, որովհետեւ ունեցողին ավելի պիտի դրվի, իսկ չունեցողին իր ունեցած բաժինալ պիտի առնվի։ Իսկ այս ձույլ ծարային բռնեցեք եւ դուրս հանեցեք թող մութին մեջ, խավարի մեջ լա եւ ագրաները գրճտե։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Հիսուս հայրիկ այս արագով, այս պատմությունով մեզի գուզե սորվեցնել հետևյալ, որ Աստված հայրիկ ամեն մարդու շնորհք մտված է, կարողություն մտված է, օրդնություն մտված է, եւ մենք պետք է այդ բոլորը այս գյանքին մեջ օգտագործենք բոլորին բարիքին համար։ Եթե ես իմ ցերկիս մեջ մոմ ունիմ վարած, եւ ուրիշներու մոմերը, որոնք մարած են, չեմ վարեր, կնշանակե որ ես միայն գուզեմ լույսը իմ մեջը սպայել։ Մինչդեռ Աստված Բաբան գուզե որ մեզի իր տված բոլոր շնորհքները, կարողությունները փաշխենք։ Օրինակ, եթե ցեզ մեկը ցայն ունի, շատ քեղեցիկ ցայն ունի ու չերքեր, այդ ցայնը իր մեջը գխամրի, գերանա։ Եթե մեկը նվակել գիտե ու չի նվակել, իր մատները գսարին, չի գրնար նվակել։ Մեկ եթե խաղալու կարողություն ունի ու չի խաղար, մարմինը գսկսի քարանալ։ Ահա սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Աստված հայրիկ ինչ որ ցեզի տված է եւ ինչ որ աբակայինալ պիտի դա, միայն դուք ցեզի համար մի բահեք, այլ փարիք արեք ձեր շրջապատի մեջ, հայրենիքին համար, այն երկիններու մեջ, որ գաբրիկ, ձեր ընտանիքի մեջ, ինչ որ կարողություններ ունիք, եթե գրնակ օգնել ոյևէ մեկուն, Աստված Բաբան գուզե, որ մենք այդ բոլոր շնորհքները օգտագործենք։ Չմոռնակ, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, ինչ որ օրդնություն ունինք, կարողություն ունինք, շնորհք ունինք, երկինք են գուքա մեզի, Աստված Բաբան տված է մեզի, եւ օր պիտի գա, որ Աստված Հայրիկ մեզ մեջ յուրաքանչյուրը իր մոտ պիտի գանչե եւ պիտի ասե. Ինձի հաշիվ դուր, ինչ արիր։ Եթե դեսնե Աստված Բաբան, որ մենք բարիք ըրացենք իրարու, մեզի պիտի քնահատե, երկնքի մեջ իր ուրախության մասնակից պիտի դարձնե։ Բայց եթե դեսնե, որ մենք աբրած ենք անսնասեր կյանքով, եսասեր կյանքով, եւ Աստուծո տված բարիքները չենք օգտագործած,
Աստված Բաբան մի դսե որ դուք չեք կրնար իմ կովը սկալ երկնքի մեջ։ Անոր համար եկեք սիրելի փոքրիկներ եւ բադաներ։ Ինչ որ Աստված մեզի դված է եւ ինչ որ ապակայինալ պիտի դածեսի։ Անի գալա թրամ գարողություն շնորք ժամանակ օգտագործեցեք Փարիին համար, որովհետև ինչ որ այս երկրի վրա Փարիք ընենք, երկնքի մեջ օրհնություն պիտի ավելնա։ Աստված ես թող բահե, բահբանե ամեն տեսակ փորձանքներեն, մնացեք միշտ առողջ ու երջանիկ։ Ի քաղցր դեսություն, մինչև հաջորդ ուրբաթ։ Լավ մնացեք, ողջ մնացեք։